Այս տարածաշրջանում Հայաստան-Ռուսաստանի Դաշնության համար միակ վստահելի գործընկերն է։ Այսօր հայտարարեց կենթանի լեգենդ Արցախյան պատերազմի հերոս Արկադի Տեր-Թադևոսյանը, հայտնի կոմանդոսը։ Ըստ նրա, այդ մասին էր վկայում նաև օրեր առաջ Հայաստանում տեղի ունեցած հապկ զորավարժությունները։ Противники, так и не противники, и недоброжелатели. Անկախության 21 տարիների ընթացքում Արցախյան ազատամարտի հերոսը հայկական բանակում տեսնում է եւ դրական եւ բացասական երևույթներ, սակայն համոզված է, դրական փոփոխություններն ավելի շատ են։ Բացասական կողմը ինքը ավելի քիչ է, բայց ինքը ավելի արձագանք ունի հասարակական մեջ։ Գեներալ-մայորը կարծում է, որ պատերազմը չի վերսկսվի, քանի որ ադրբեջանական բանակը մարտունակ չէ եւ բոլոր առումներով զիջում է հայկական բանակին։ Народ стал политикой Алиева недоволен. И чтобы свой имидж немножко поднять Алиева, ему вот он пошел на это, что он сказал, я добьюсь освобождения Сафарова. Ինչ վերաբերում է Հայաստան ներթափանցած Թալիբների խմբին, կոմանդոսն ասաց. Թալիբները չեն կարա Հայաստան գա, բայց Թալիբների իրանց լրտեսները Հայաստան կարան գան, ինչ արդուրան են. Նարինե Սարգսյան, IPF.